Սկզնախ փյուրների ուսումնասիրություն հրանտի ասպիրանտական աշխատանքն է։ Հրանտին 1 տարի է մնացել դոկտորի կոչմանը հասնելու համար, ինչև այդ շատ կարևոր օգնություն է ստանում։ Մատենադարանի երիտասարդ գիտաշխատողը հայ բարեգործական ընդհանուր միության կրթաթոշակի արժանացած 8 երիտասարդներից մեկն է։ Կնպաստի մեզ այսպես հեռանալու կենցաղային եւ այլ խնդիրներից եւ կենտրոնանալու կոնկրետ գիտական մեր պարտականությունները։ Սեպտեմբերից երիտասարդ ապագա գիտնականները կստանան ամսական 50,000 դրամ կրթաթոշակ։ Մատենադարանի երիտասարդ կադրերին ֆինանսական օգնությունը Հայկական բարեգործական ընդհանուր միությունն է տրամադրում։ Վստահ եմ, որ այս ծրագիրը կունենա իր բնական եւ շարունակական բնույթ կստանա։ Մատենադարանը նոր շունչ է ստացել ու նորագույն տեխնիկայով համալրվել նյութական եւ տեխնիկական վերազինումից հետո երիտասարդ գիտնականներով համալրումը հաջորդ կարևոր քայլն է։ Համագործակցությունը եռակողմ է, կրթության եւ գիտության նախարարությունն էլ է մասնակցում։ Փոխնախարարը այդ առիթով Չարենցին մեջ բերեց. Հայացքս հառած անցյալին ապագային նժույգն եմ հեծած։ Սա բավականին լուրջ բանաձև է հայագետների համար եւ խորհուրդ կտայի, որ մեր ասպիրանտները սրա վրա ուշադրություն դարձնեն։ Մատենադարանի հետ հայ բարեգործական ընդհանուր միության գործակցությունը նոր չէ, հնագույն ձեռագրերի տանը չեն մոռանում ամեն անգամ հիշել մութ ու ծուրտ 90-ականները եւ այդ տարիներին բարեգործական միության կենսական նշանակության օգնությունը։ Հայկական բարեգործական ընդհանուր միության օգնությամբ Մատենադարանը նախկինում ձեռք է բերել օթորակիչներ, հակահրդեհային եւ անվտանգության համակարգեր։ Բարեգործականը նաեւ հովանավորել է հայերեն ձեռագրերի մայրցուցակի Գ հատորի եւ Բամբեր Մատենադարանի հրատարակությունը։ Մարի Հակոբյան, Միքայել Թումանյան, Առնյուս։